վարկ 7 մանկանց եպեսոսի։ 7 լուսավոր ճրակներ Սուրբ եկեղեցու, անմահության 7 ննջողներ, որոնք համորեն ննջեցյալներուն հարության հավատքը կուտան։ Ասոն կապրեին հրով միացի դեկոս կրապաշտ կայսրին օրով, որ գահ բարձրացավ 249 թվականին։ Ծաղկահասակ պատանիներ և երիտասարդներ, բարետեսիլ և վայելուչ ասիացիներու եպեսոս քաղաքեն, հեթանոս իշխաններու փառավոր որդիներ, որոնց անուններն են Աքիլեոս, Դեմետրիոս, Եվգինեոս, Պրոբատիոս, Շամբատ և Կորկիոս կամ Կիրակոս։ Շրջան մը դեկոս արքան դեպի արևելք ճամփորդեց և այցելեց իր տերության սահմաններուն մեջ գտնվող բազմաթիվ երևելի քաղաքներ։ Եկան նաև Եփեսոս մեծ քաղաքը, ուր շատ հեթանոսներ և քրիստոնյաներ կբնակեին։ Եվ որքան ատեն, որ կայսրը հոն մնաց, իր քովեն անբաժան էին քաղաքի ավակներուն այն 7 երիտասարդները, իրենց հայրերուն հետ մեջքերնին ոսկի կամար և զինվորական զարդեր կապած։ Դեկոս կրամոլ արքան և քրիստոնյաներու անգութ հալածիչը օրմը հրապարակային հանդես սարքեց ի պատիվ իր սուտ աստվածներուն Արամազդի, Ապողոնի և Արտեմիսի։ Թագավորը հրաման հրավ և իսկույն հավաքվեցան նույն տեղը մեծեր և փոքրեր, և զոհ ու խունկ մատուցին այս ձեռակերտ անշունչ տարերուն, և մեծապես ուրախ էին իրենց հիմարական պաշտամունքի մեջ։ Նույն ախտավոր գործին ստիպեցին նաև քրիստոնյաները, և անոնք, որ վատասիրտ և վախկոտ էին, զոհեցին կուրքերուն, իսկ քաջասիրտները և հավատքի մեջ հաստատամիտները ենթակա եղան ծանր տուգանքներու և դառն չարչարանքներու, և անոնց մեջ շատերը նույնիսկ ուրախությամբ մահը հանձն առին Քրիստոսի Սուրբ անվանը համար։ Երանելի նահատակներուն այսպիսի համբերությունը տեսնելով, 7 երիտասարդները կկարեկցեին անոնց, վասնզի մոտ էին քրիստոնյաներուն և հաճելի էր իրենց անոնց կենցաղը և պարկեշտ կրոնը։ Ուստի հետամուտը լալով հասկնալու քրիստոսական հավատքի ճշմարտությունը, 7-նալ միասին հավատացին և գաղտնի մկրտվեցան։ Եվ փոխելով ծնողներեն ժառանգած իրենց անունները կոչվեցան Մաքսիմանոս կամ Մաքսիմոս, Մարտիանոս կամ Մարտինիոս, Ամղիքոս, Դիոնեսիոս, Կոստանդնիոս, Անտոնիոս և Հովանես, և այնուհետև կհարատևեին աղոթքներու մեջ։ Եվ օրմը, մինչ հեթանոսները դարձյալ գարշելի կուրքերուն տոնը կկատարեին, անոնք ամբոխեն խույս տալով եկեղեցի մտան և քուրց հագնելով իրենց մարմինները տարածեցին գետնի վրա և տիրոջ առջև արտասուք թափելով մոլորյալներուն դարձը կխնդրեին։ Այս բանը դեկոսի ականջը հասավ, որ սաստիկ բարկանալով, զանոն կալանավորելով իր արջևը բերել տվավ, իբրև գարնուկներ գայլերեն քաշկրտված։ Թագավորը ահագին սպառնալիքներով սկսավ խոսել անոնց հետ, և զանոն կնեղեր, որ հրաժարվին քրիստոսեն և կուրքերուն զոհեն, իսկ անոնք համարձակորեն միաբերան կխոստովանեին ասելով. Պատրաստ ենք մենք մինչև մահ վկայելու մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի ճշմարտության համար, և մեկը չի կրնար մեզ անոր սերեն բաժանել։ Դեկոսը դարձյալ սկսավ ողոքելով խոսիլ անոնց հետ, մեծամեծ խոստումներ անելով, եթե հոժարին իր ասածին, բայց ոչինչ չկրցավ հաղթել անոնց, ուստի հրաման տվավ կտրել անոնց գոտիները և մերկացնել զանոնք պատիվներեն, հարվածել անոնց ծնոտները և ստահակի պես ծեծել իրենց գավազաններով։ Հետո արժամապես
արձակեց զանոնք, որ իրենց տուները երթան, և այս ի պատիվ իրենց ծնողներուն անոնց պայմանաժամ տալով մի քանի օր, որ թերևս զղջան կսեր և ուղղվին, կամ թերևս իրենց հայրերը համոզեն իրենց, վասնզի թագավորը ինքնալ տեղմը պիտի երթար քաղաքեն դուրս և պիտի վերադառնար. Անոնք թագավորեն զատվել են հետո, մտածեցին թագստոցը գտնել, որպեսզի վտանգը չպատահի իրենց ծնողներուն պատճառով։ Եվ նախ հավաքելով ոսկին և արծաթը, որ ունեին իրենց ծնողներեն և զինվորությունեն, բաժանեցին աղքատներուն, և իրեն գացին մերձակա ոգխոս լեռը, և քարայր մգտնելով, անոր ներքին խորշին մեջ հանգչեցան։ Հոնաղոտ քրին Աստծոյ, որ իրենց ազատե ավելի հոգիի, քան մարմնի կորստեն։ Հոն մնացին ժամանակ մը, և ամեն օր իրենց մե ամղիքոս կամ մախքոս անունով մեկը, որ կրծերագույններ, քաղաք կղրկեին։ Ան խելացի և ճարպի կլալով, ինչպես նաև արագաշարժ, հաց կգներ և տեղեկություն կքաղեր քաղաքի անցուդարձներուն և հալածանքներու մասին։ Եվ այսպես մուրացիկի կերպարանքով ծպտված կերթևեկեր զգուշությամբ։ Օրմը ամղիքոս քաղաք իջած էր գաղտագողի և լսեց, որ դեկոս ետ եկած է Եփեսոս, և անոր հրամանով Քրիստոսի հավատացյալները չարաչար կտանջվեին սուրով և հուրով, կապանքներով և բանտով։ Տեսա, որ շատերը կախաղան կհանեին, ուրիշները մորթազերծ կնեին, իսկ շատերն ալ կսպանեին և գլուխները ցիցերու վրա անցնելով քաղաքեն դուրս կտնկեին։ Լսեց մի անգամ այն, որ արքունի հետախույզները կփնտրեին 7 երիտասարդները և զանոն կպահանջեին իրենց ծնողներեն։ Այն ատեն ամղիքոս աճապարեց, և հազիվ մի քիչ հաց գնելով, գաղտաբար փախավ, և լեռը ընկերներուն քով ելնելով, պատմեց անոնց իր տեսածները և լսածները։ Երբ կերան այն սակավիկ հացը, Աստծոյ շնորհակալություն հայտնեցին և աղոթքի կեցան, որպեսզի հալածանքները դադարին, և ապա ասին ամղիքոսին. Արտուն կանուղ դարձյալ քաղաք երթաս, և տեղեկություն կքաղես բոլոր անցուդարձերու մասին, և մեծ քանակությամբ հաց կառնես, որ մի քանի օր բավե մեզի, մանավանդ որ հիմա ալ անոթի մնացինք։ Այս ասելով, իրենք իրենց հանձնեցին Աստծոյ ամենախնամ տեսչությանը և քնացան։ Եվ մարմնական քունին հետ ավանդեցին իրենց հոգիները Աստծոյ ձեռքը, մնալով իբրև կենթանի քնացողներ և ամենակալին խնամքով մնացին անվնաս և անապական։ Իսկ թագավորը զանոնք բազմաթիվ օրեր փնտրել է հետո, երբ չգտավ, սկսավ նեղել անոնց ծնողները, որ հայտնեն իրենց զավակներուն թագստոցը։ Եվ քանի որ անոնք տեղեկացած էին, թե ողքոս լեռանը կողմը գացած են և այդիմը մեջ կկենան, ակամա պատմեցին թագավորին։ Այնատեն դեկոս հրաման հրավ, որ մեծամեծ քարերով գոցեն քարայրին դուռը, որպեսզի հոն շնչարգել լան և սովամահ կորսվին։ Երբ քարայրին մուտքը կխցեին, Թեոդորոս և Ռուփինոս իշխանները, որոնք գործին վերակացուներն էին և գաղտնի քրիստոնյա, կապարե տախտակիմը վրա գրեցին անոնց անունները և դեպքին ժամանակը, և թե ինչպես Քրիստոսի հավատքի համար հալածվելով հոս սովալուկ մահացան։ Եվ տախտակը դնելով պատին ներքսակողմը դուրս են գոցեցին։ Թերևս խորեցան, ժամանակ մը կուգա, ուր կգտնվին սուրբերուն ոսկորները, և հայտնի կլլա, թե անոնք ով են։ Այսպես անելով դարձան թագավորին քով, և այնուհետև լռություն տիրեց անոնց մասին։ Անցան կրապաշ թագավորներու իշխանության օրերը, և զորացավ քրիստոնյաներու թագավորությունը մեծն Կոստանդիանոսեն հետո։ Հետո թեև հավատացյալները կրկին վրթովվեցան
եւ հալածվեցան Հուլիանոս ուրացողին եւ Վաղես Արիանոսի շրջանին, սակայն մեծն Թեոդոսի ժամանակ իսպար մարեցավ հեթանոսությունը եւ համայն երկրի վրա տիրեց քրիստոնեությունը եւ եկեղեցին խաղաղության մեջ կապրեր։ Բայց կան նաեւ բազմատեսակ հերձվածողներ եւ աղանդավորներ հավատացյալներու մեջ, որոնք կջանային ուղղությամբ բերել արթուն հովիվները աստվածասեր թագավորին հետ։ Նույն ժամանակամիջոցին ելան նաև չարաղանդ հերձվածով մարդիկ, ոչ միայն աշխարականներուն եւ աննշաններուն մեջ են, այլ նաև քահանաներեն եւ նշանավորներեն, որոնց մեջ են Գայոս եւ Թեոդորոս եպիսկոպոսները Պաղեստինեն, որոնք կսեն, թե չկա հարություն այս հողացյալ մարմնին։ Թեոդոս արքան եւ բարեպաշտ անձեր շատ կմտահոգվեին սադուկեցիների այս հետին մոլորության վրա եւ կվախնային, որ ան ժողովրդին մեջ ճարակեր։ Բայց մարդասեր Տերը ողորմեցավ անարատ եկեղեցիներուն եւ նոր հրաշագործությամբ բոլորնալ վերահաստատեց հարության հավատքի մեջ։ Աստված Եփեսացի Դալիոս անունով իշխանի մը սրտին մեջ դրավ, որ իր ոչխարներուն եւ հոտերուն համար փարախ մշին է այնտեղը, ուր փակված էին 7 երիտասարդները։ Երբ կշինեին, իշխանի ծառաները մեծամեծ քարեր թավալեցին նաեւ քարայրի դուռեն շինության մեջ գործածելու համար։ Ժամանակը ծերբեր բացած ըլլալով, դյուրությամբ Երևան ելավ նաեւ քարայրը։ Բայց ծառաները ներս չմտան եւ նույն օրը վերադարձան իրենց տուները։ Հաջորդ առավոտ Աստված արթնցուց 7 սուրբ երիտասարդները իբրև խորը կունեն եւ անոնց կենթանության տվավ առաջվան նման։ Երբ անոնք արթնցան, մտաբերելով կկարծեին, թե իրիկունը քնացան եւ արտուն արթնցան։ Վասնզի անոնց հագուստները եւ ամեն ինչը անյեղծ մնացել էին եւ դեկոսի վախը տակավին անոնց սրտերուն մեջ էր։ Ուստի ամբրիկոսը փութով քաղաք ղրկեցին, որպեսզի իրենց համար բավարար հաց գնե, ինչպես առաջ հրած էր։ Միանգամայն ասին, որ տեղեկանա, թե դեկոս թագավորը ինչ կխորի իրենց մասին։ Եթե ասին, մեզ բռնության պահանջե մեր ծնողներեն, պատրաստ ենք մենք մեզ մահվան մատնել, միայն թե մեր պատճառով ուրիշները չվտանգվին։ Երբ ամբրիկոս քարայրեն դուրս ելավ եւ տեսավ դիզված քարերը դուրին առջև, զարհուրեցավ։ Անոնք բնավ լուր չունեին քարայրին գոցվելուն եւ վերստին բացվելու մասին, իրենց վրա եկած աստվածառակ քունին պատճառով։ Ահա թե ինչու եղածը հեթանոսներու կողմէ նյութված դավը երևցավ իրենց, եւ երեսը իր փակեղով ծածկեց, որպեսզի ճամփան կրապաշներեն մեկը զինք չճանչնար։ Երբ քաղաքին մոտեցավ, շուրջը դիտեց, տեսնելու համար, թե արքունի սպասավորներեն մեկը կա հոն, եւ կասկածելի մեկը չտեսավ։ Երբ քաղաքի դուռը հասավ, տեսավ, որ շինությունները շատ այլափոխված էին, եւ սկսավ երկմտիլ, թե արդյոք իր տեսածը Եփեսոսն է։ Տեսավ նույնպես Քրիստոսի խաչի նշանը քաղաքի դռներու եւ պարիսպներու վրա, եւ ահով եւ դողությամբ երկրպագելով կսքանչանար իր տեսածներու վրա։ Լսեց նաեւ ժամահարի ձայնը եւ տեսավ, որ մարդիկ տիրոջը կաղոթեին եւ իրարու ողջույն կուտային ըստ քրիստոնեության օրենքին, եւ իրարու երդում կնեին Հիսուս Քրիստոսի անունով։ Տեսավ բազմաթիվ եկեղեցականներ, որոնք ազատ եւ համարձակ կշրջեին, եւ հիացած կսեր ինքն իրեն. երեք այս նշանը գաղտի էր, բայց այսօր ինչպես հայտնի եղավ։ Եվ պատտելով քաղաքի շուրջը, նույն բաները կտեսներ, եւ զարմացումը ավելի կշատնար, եւ հոգին կխռովեր, որովհետեւ տեսածը երազ կհամարեր և չեր կրնար հավատալ կատարված փոփոխությանը։ Երեք կսեր,
Հրապարակները լի էին անհավատներու բազմությամբ, իսկ այսօր ամեն տեղ համարձակորեն Քրիստոսը կպաշտվի և անհավատներու որևէ նշան չի տեսնվիր։ Եվ մարդ մկեցնելով հարցու ծանոր. Այս քաղաքը Եփեսոսն է։ Եվ մարդը ասավ. Այո, որդյակ։ Իսկ ամղիքոս շփոթված սկսավ մտածել, թե արդյոք հեթանոսներու կողմե որոգայթը լարված է պահված քրիստոնյաները Երևան հանելու համար։ Եվ կամ արդյոք Աստված թագավորին սիրտը փոխեց և թույլ տվավ, որ աներկյուղ քրիստոնեությունը պաշտեն։ Սակայն իր խորհուրդներու վրա չէր կրնար կենտրոնանալ, տեսած այլազան փոփոխություններու համար։ Մարդը ամղիքոսին ասավ. Դուն որտեղից ես, որ Եփեսացիներու քաղաքը չես գիտեր։ Իսկ ան ապշությունեն բան մը չկրցավ ասել։ Միայն տարավ դրամը տվավ հացավաճառին, ասելով. Հաց տուր։ Իսկ հացավաճառը տեսնելով դրամը չճանչեցավ, որովհետև հին էր և անսովոր։ Շուկային մեջ ուրիշներուն ցույց տվավ, անոնք էլ չճանչեցան։ Եվ անոնք ամղիքոսին ասին. Այ մարդ, որտեղից է քեզ այս դրամը։ Միթե հնուց մնացած գանձ գտար։ Իսկ ան ավելի ևս տագնապելով հեթանոսներու վախեն, կաղաչեր և կսեր։ Գործիս պիտի երթամ, խնդրեմ, տվեք ինձի հացը այս դրամով, կամ դրամը ետ տվեք, որ մեկնին։ Բայց մյուսները կստիպեին, որս է թե որտեղից գտած է այդ դրամը։ Լուրը ամբոխին մեջ տարածվելով, բազմություն մը խառնվեցավ անոր շուրջը, և առին տարին ամղիքոսը քաղաքի բդեշխիքով, որ Անտիպատրոս կոչվեր։ Բդեշխը անոր զանազան հարցումներ ուղեց, և նա չէր գիտեր, թե ինչ պատասխաներ, վասնզի թե զարհուրած էր և թե զարմացած։ Այնատեն փակեղը վզին անցուցին և տարին նրան քաղաքի եպիսկոպոսին քով, որուն անունը Մարինոս էր։ Միասին գնաց նաև բդեշխը իր մարդոցմով և ասին, թե այս մարդը հին գանձ գտած է։ Երբ եպիսկոպոսը տեսավ դրամը և դեկոսի անունը կարդաց, որ գրված էր դրամի վրա, ասավ ամղիքոսին. Որտեղից գտար այս, որդյակ։ Ամղիքոսը հեզաբար պատասխանեց. Այս դրամը նոր չգտար ինչ որտեղից։ Ան երեկ և արջի օրը քաղաքին մեջ կանցներ։ Վասնզի ես ալ այս քաղաքին մեջ ծնած և սնած եմ։ Բայց երբ տեսավ, թե չեն հավատար իրեն և մեկը չի ճանչնար իրեն, այն ատեն համարցակեցավ հայտնել իր հոր անունը և պատիվի աստիճանը։ Ես Հռուփոս կոմսին զավակն եմ, ասավ, և իմ հայրս քաղաքի ավականիեն մեկն է և դեկոս թագավորին մեկ մագիստրոսը։ Բայց լսողները սկսան զայն ծաղրել, իբրև խելագարված մեկը, ուրիշներ ալ կկարծեին, որ պարզապես խաբեություն է հրացը։ Իսկ բդեշխը զայն վախցնելու համար ասավ. Եթե չսես, թե որտեղից է այս դրամը, շատ տանջանքներ պիտի կրես։ Այն ատեն ամղիքոսը ասավ. Կաղաչեմ ձեզ, տիարք, պատասխան տվեք, ինչ որ կհարցնեմ։ Այս քաղաքը Եփեսոսն է, և դեկոս թագավորը այս քաղաքին մեջ է, թե ոչ։ Այս ասելով, դարձյալ շուրջը նայեցավ տեսնելու համար, թե իր ծանոթներեն մեկը կար հոն, և անոնք ասին. Այս քաղաքը Եփեսոսն է, սակայն դեկոս կոչված թագավոր մը չկա, ոչ այս երկրին, ոչ ալ այս քաղաքին մեջ, ուր կիշխե Քրիստոս ասեր արքան Թեոդոսը։ Ամբրիկոսը սավ, միտքս բթացած է, և չեմ գիտեր ինչ ասեմ, ես երեկ այս քաղաքին մեջ տեսա դեկոսը, և անոր իշխանները և ծառաները կտիրեին քաղաքին։ Այն ատեն եպիսկոպոսը ասավ, ով մարդ, կամ դուն հիմար ես, և կամ մեզ խաբել կուզես, ուր է դեկոսը, որուն մասին մեզ կհարցնես, ան հին կռապաշ թագավորներն էր։
Ամրիկոսը դարձյալ կրկնեց. Երեք դեկոսը այս քաղաքին մեջ էր եւ քրիստոնյաները կչարչարեր եւ մենք անկեղ փախանք, որովհետեւ մենք ալ քրիստոնյա ենք։ Եթե ինձի չեք հավատալ, հետս եկեք եւ ձեզի ցուցնեմ իմ ընկերներս, որոնք ողքոս լեռան Թաքստոցին մեջ պահված են։ Եվ եթե կկարծեք, որ մենք գանձ գտած ենք, հուսախապ կլլակ։ Այն ատեն եպիսկոպոսը սավ բդեշխին եւ միուս մարդոց։ Եղբայրներ, այս խոսքը տեսիլք մնե եւ նշան մը ամբողջ երկրին։ Եվ ամբրիկոսին հետ գացին, եւ երբ հասան քարայրի դուռը, եպիսկոպոսը գտավ կապարյա տախտակը եւ կարդալով տեղեկացավ եւ ամենուն ցույց տվավ ապշությամբ։ Իսկ ներսը նստող երանելի երիտասարդները, երբ լսեցին բազմության ոտնաձայները, կարծեցին, թե դեկոսի սպասավորները զիրենք բռնելու կուգային։ Բայց ամբրիկոս անոնց ընդառաջ գնաց եւ պատմեց կատարված նորահրաշ փոփոխությունները եւ քաջալերեց զանոնք ուրախությամբ, ասելով, թե Տերը իր ողորմությունը ցույց տվավ մեզի եւ իր սքանչելիքներուն մեծությունը հայտնեց։ Հետո եկողները մտան այրը եւ տեսան սուրբ երիտասարդները, որոնք ուրախ զվարթ նստած էին լուսափայլ դեմքերով, երկրպագելով ողջույն տվին եւ համբուրեցին Քրիստոսի կենթանի նահատակները։ Այն ատեն անոնք սկսան մեկ առ մեկ պատմել, ինչ որ պատահեցավ սկզբեն։ Եպիսկոպոսը փութաց գրելու Թեոդոս թագավորին այն սքանչելիքի մասին, որ եղավ 7 մանկանց հարությամբ։ Թագավորը երբ լսեց, ուրախությամբ լեցվեցավ եւ աճապարանոք Բյուզանդիոնեն ճամփա ելնելով հասավ Եփեսոս, հետը մեծ բազմություն մը, որովհետեւ լսողները միասին կուգային։ Թագավորը երբ մոտեցավ անոնց, սուրբերը անոր ընդառաջ ելան։ Եվ Թեոդոս տեսնելով երանելի երիտասարդները, որոնց երեսները կփայլեին անպատմելի գեղով, իբրև թե հանդերձյալ աշխարհի կերպարանքը ունենային, շատ սքանչացավ։ Եվ երիվարեն իջնելով ողջունեց զանոնք, եւ ամեն մեկուն վզին փաթաթվելով կհամբուրեր արցունքով։ Հետո այրեն ներս մտան եւ նստան այն տեղը, ուր քնացած էին երանելիները։ Անոնք խոսեցան թագավորին հետ եւ ասին. «Խաղաղությամբ թող ապրի քու թագավորությունդ, եւ գիտցիր, որ քու սրտիդ եւ բոլոր բարեպաշտներուն տրտմության համար Աստված մեզ մեռելներեն հարություն տվավ, որպեզի ասով ամենքը հասկնան արարչի զորությունը, եւ մարդիկ հասկնան, թե կա մարդոց հողեղեն մարմնին հարություն, վասնզի նույն Տերն է, որ մեզի հարություն տվավ այսքան երկար ժամանակ մահանագույն ննջելեն հետո, եւ նույն ձևով պիտի հարուցանե գերեզմաններուն մեջ ննջողները»։ Եվ այս ասելով եպիսկոպոսեն օրնություն խնդրեցին եւ խոնարեցնելով իրենց գլուխները առաստված հանդիման թագավորին, ավանդեցին իրենց հոգիները հրեշտակներու ձեռքը։ Իսկ թագավորը եւ եպիսկոպոսը բազմության հետ միասին կփառաբանեին Աստծուն։ Այնատեն թագավորը հրամայեց, որ 7 հոգիի համար առանձին տապանակներ շինվին եւ ոսկիով ու արծաթով զարդարելով մարմինները անոնց մեջ ամփոփեցին։ Եվ մինչև կշինեին, նույն գիշերը սուրբերը թագավորին երևցան եւ ասին. «Աստված մեզ հողի մեջ են հանեց, եւ ոչ թե ոսկի կամ արծաթի, այս պատճառով ամփոփե մեզ այն հողին մեջ, որտեղից հարություն առինք, որպեզի փրչին երկրորդ գալստին նույն հողեն հառնենք»։ Հապա հաջորդ օրը թագավորին հրամանով փորեցին այնտեղը եւ դրին սուրբերը։ Հետո թագավորը դարձավ պոլիս, ուրախությամբ եւ գոհություն տալով Աստծոյ։ Անոնք, որ լսեցին այս բաները, ամրապնդվեցան հարության հավատքին մեջ։ Այս ամենը, ըստ ճշտ գրի ժամանակագրության, պատահեցավ 389 թվականին,
Մեծն Թեոդոսի թագավորության 11-րդ տարին, Դեկոսեն 140 տարի հետո։